հասկացություն։ Պարոն Երեսյան, այնուամենայնիվ ինձ հետ արկրում են միտումները, գյուղացիական, արդյունաբերական և սպառողական, կամ այլ տիպի էլ ինչ վարկեր կա, ինչ տոկոսային, տոկոսներով կարող եք ասել, դինամիկան ինչպեսին է վերջի 4-5 տարում, հատկապես հաշվի առնելով, որ վարկերի տոկոսադրույքները իջել են, որոշակիորեն, նրանց միտումների վրա կշռային ինչպես են ազդում, սա մեկ, և երկրորդ դուք ասեցիք, որ համաձայն են ձեր նշած ռիսկերի հետ, բայց ռիսկի չափը պետք է գնահատել, թե ինչ աստիճանի ռիսկեր են, դուք ասում եք 10 միլիոնից հետո, որ դառնա 15 կամ եւ այլն, այդ վարկի վերահսկման ծախսերը մեծանում են, մոտավոր, ասենք ինչ չափի է մեծանում, և կոնկրետ ասեք, ինչի վրա է ծախսվում, որպեսզի հասկանանք, որ ասենք 10 միլիոնի և 14 միլիոնի կամ 12 միլիոնի պարագայում ինչ չափով են այդ ծախսերը վերահսկման մեծանում։ Շնորհակալություն։ Սպառողական, գյուղատնտեսության և արդյունաբերության վարկավորման ուրեմն տեմպերը բոլորը դրական են, 10%-ից ավել են աճի տեմպերը, պատմականորեն միջինը, եթե վերցնենք վերջի մի քանի տարիների ընթացքում, տեսակարգշիռներն էլ է հետաքրում ձեզ։ Ուրեմն արդյունաբերության տեսակարգշիռը մոտ 17% է, գյուղատնտեսության տեսակարգշիռը, այնտեղ գյուղատնտեսություն և վերամշակում պետք է միավորենք, էլի մոտավորապես նույն չափի է, և սպառողական վարկերը մոտ 20-ից 24% են տեսակարգշիռով։ Իսկ ինչ վերաբերում է ռիսկերի, եթե ռիսկերը կարողանայինք հստակ չափել, բնականաբար նաև դեմ կարտահայտվեինք, դա է պատճառը, որ ռիսկերը հնարավոր չէ այս պարագայում չափել, որովհետև ըստ էության բոլոր վարկերը մտնում են այդ քաղաքացիներին տրված, վիզանձանց տրված բոլոր վարկերը ենթակա են լինելու սպառողական կրեդիտավորման այդ օրենքի պաշտպանությանը, այդ տեսակետից քանակական գնահատականներ չեմ ուզում տալ, որ մենք չսխալվենք։ Արձագանք եք խնդրեմ։ Ճիշտ ասած, ինձ այդ տեսակարգշիռները, այսինքն կառուցվածքը հետարգրում էր դինամիկայի առումով, որ ասում եք աճումա դա լավ է, որ ասենք հասկանանք, թե արդյունաբերության զարգացման միտումները ելնելով այդ վարկային ռեսուրսների ներգրավման ինչպիսին է, ընդ որում ես կուզենայի, երբ որ մենք ուզում ենք կառուցված փոխենք, այսինքն կառավարությունը իր ծրագրում դրում է, որ բարձր տեխնոլոգիաներ կամ չգիտեմ գիտելիքահենք և այլն, թե այդ ոլորտներին ուղված վարկային ռեսուրսների ներգրավումը ինչպիսին է, որ հասկանանք, այնուամենայնիվ ռեսուրսները գնում են դրան, թե ավանդական մենք գնում ենք արվում այն բիզնեսները, ինչ որ ունեցել ենք, և դրա հետ կապված բարձր տոկոսադրույքների ժամանակ, հարաբերական եմ ասում, այդ բեռի տակ, որ ասենք 5 տարով վերցնում են, հետո վերաձևակերպում են մի ուրիշ բանկում, և դեն շարունակ, մեր խոշոր բիզնեսում ոնց է դրանք առողջանում են, թե այդ վարկերի տակ են ձեր կարծիքով, դեռևս այդ պրոցեսը շարունակվում է։ Տեսակարգշիռները, ձեզ ասացի, ավելի մանրամասը ճյուղային կառուցված նման տեղեկատվություն չենք տիրապետում, որ ըստ առանձին սեկտորների տրամադրենք, դրա մեր քաղաքականության տեսակետից, ֆինանսական կայունության տեսակետից դրա անհրաժեշտությունը չկա, թերեւս եթե կա այլ նպատակադրում, բնականաբար այդ վիճակայությունը այլ տեղում պետք է հավաքագրվի, այդուհանդերձ ըստ հիմնական ճյուղերի ձեզ ներկայացրեցի, որոնք նաև ֆինանսական ռիսկերի տեսակետից են քննարկում, հիմնականում դինամիկաները և կառուցվածքը պահպանվում են, նշանակում է և արդյունաբերության և գյուղատնտեսության ոլորտում բավականին աշխույժ վարկավորում է իրականացում, զուգահեռաբար նաև սպառողական վարկերն են ավելանում, ստեղ հնչեցրեց, որ սպառողական վարկերի աճը կապված է եկամուտների նվազեցման կամ խնդիրների հետ, ես ուզում եմ փոքր ինչ ուղում մտցնել, ուղումը հետևյալն է, որ սպառողական վարկավորման աճը նաև պայմանավորված է դրական տեղաշարժերի հետ, վարկային պայմանների բարելավման, գնալով էապես ավելանում է վարկային պատմության հիման վրա, այսպես կոչված սկորինգի հիման վրա տրամադրվող վարկերը, որը նախկինում ենթակառուցվածքների բացակայության պատճառով հասանելի չէին, հիմա այդ ենթակառուցվածքները առկա են և հնարավորություն են տալիս առանց ուրեմն գրավի, առանց եկամուտները ցույց տալու և այլն, իքո վարկային պատմության հիման վրա վարկեր ստանալ, և դա բավականին մեծ բարելավում է, այդ աճնի դրանով է հիմնականում պայմանավորված։